Այնի չ որ դուք բոլորս կոչում եք պատերազմ, եկեք բոլորս պայմանավորվենք, որ դա հստակ անվանում ունի, դա ցեղասպանական ագրեսիա է Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից եւ հրավիրելով միջազգային բոլոր այն հանցագործներին, այն է տերորիստ կոչվածներին։ Չի եղել պատերազմ, եղել է ագրեսիա։ Ճիշտ այնպես, ինչպես բնութագրվում է դա ՄԱԿ-ի փաստաթղթերում։ Անգամ եթե պետությունը ճանաչված չէ, մեկ է նրա վրա զինյալ հարձակումը, բնութագրվում է որպես ագրեսիա։ Ո՞ր են այն Հայաստանի կողմից։ Նպաստել է, ստեղծել է բոլոր պայմանները այս գործող իշխանությունը և շարունակում է իր ամեն մի քայլով, ամեն մի օր սպասարկել թուրք, ադրբեջանական, ցեղասպանական քաղաքականությունը։ Այն ինչ որ մենք կոչում ենք այստեղ գլուխ կտրեցին, այնտեղ կրակեցին, այդ բոլորը կոչվում է ցեղասպանական գործողություններ։ Նպատակը չի փոխվել։ Այն Ադրբեջանը, որին Թուրքիան ստեղծել է 1918 թվականի մեկ նպատակով ավարտել ցեղասպանությունը արդեն արևելյան Հայաստանում, չի փոփոխվել։ Նա իրականացվում էր տարիներ շարունակ տարբեր ձևերով, իսկ հիմա ուղղակի բացի է բաց։ Այն բոլոր տարածքները, որոնք որ մենք այսօր ամոթխած չենք նշում, լինի Քարբաջարը, Շահումյանը և մնացած բոլոր շրջանները, որոնք որ հանցավոր ձևով հանձնվել են այս երկրի մեր ազգի թշնամիներին, դրանք չեն պատկանում Ադրբեջանին միջազգային իրավունքի ճշմարիտ իմաստով։ Նրանք բոլորը ժամանակին կոչվել են վիճելի տարածքներ, որև հետև նորածին առաջի անգամ մարդկության պատմության մեջ քաղաքական քարտեզի վրա հայտնված, ինքնահռչակված ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը հավակնություններ է հայտնել ոչ միայն Հայաստանի հողերի հանդեպ և այդ թվում Արցախի, այլև Վրաստանի, Ռուսաստանի, Թուրքիայի և միջև անգամ ծովով Իրանի։ Հիմա այն, որ դա չի արվել տարիներ շարունակ և այսօր մենք կարծում ենք, որ այն, ինչ որ ադրբեջանցին համարում է իր հողը, իրականում իրենը չէ, այլ Արցախին, Լեռնային Ղարաբաղին պատկանող վիճելի տարածքների ընդամենը մի մասն է, դա բոլորիս պատասխանատվությունն է, բայց մեղքը ամբողջովին իշխանությունների վրա է։ Այս իշխանությունները կարող են համարվել երրորդ կողմը այդ խայտարակ Շուշիի հռչակագրին, որովհետև մենք արդեն ականատես ենք եղել, թե ինչպես հրաժարվեցին քվյարկել, որ մտնի օրակարգ այդ Շուշիի հռչակագրի մեջ պարունակվող մի քանի նախապայմաններ, որոնք ի զարմանս նրանք հակասում են այս իշխանությունների կեղծ խաղաղության այդ օրակարգին, նրանք ուղղակի հակասում են։ Առնվազն, եթե այդ օրակարգը և այդ կարգախոսը կեղծ չէ, ապա պետք էր, որ այս քաղաքացիական պայմանագիր կուսակցության բոլոր պատգամավորները քվյարկեին, առնվազն կրկնում եմ, դատապարտելով այդ բոլոր նախապայմանները, որոնք խանգարում են իրականում խաղաղության հաստատման։ Այսպիսով մենք ունենք այսօր այսպիսի մի վիճակ, երբ որ ոսոխը
դրսից թե ներսից վտանգում է հայությանը, հայկական պետություններին, այդ թվում Արցախ Հանրապետությունը և Հայաստանի Հանրապետությունը։ Ես կարծում եմ, որ մենք օր ու դատար պետք չունենանք, պայքարենք մեր իսկ հարազար հայրենիքի համար, հայրենիքի համար, և այս առումով բոլոր այդ պաստառներին գումարած Քաշաթաղը իզ ավա համ։ Հայաստան, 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 Հայաստան,